Դեն երրորդ պլակատներն է փոխում ենք, ամեն անգամ թազացնում ենք, որպեսզի մեր ղեկավարության ուղեղ ավելի լավ աշխատի, որպեսզի ուշադրություն գրավեն։ Հիմա Հայաստանում ենք այն process-ը, որ բոլոր ղեկավարությունը մտածում է իր դերբանի համար, ոչ թե հաշմանդամների կամ աշխատավոր mass-ի համար, միայն իրանց թալանի համար են մտածում։ Հայաստանում գնում է ու դերասանություն, որ ցույց են տալի, որ մենք ակտիվ աշխատում ենք, որ դուրը գնում է ցույց է տալի, հա դրա ճիշտ չեն վերաբերում, բայց նայում ես աշկելի, տենում ես, որ այդ մարդը խապում է քեզի։ Դրա համար թազա պլակատներ ենք բանանում, որ տա ու այս պլակատները որոշել ենք, որ տանենք մեր արտասահմանապահոսների դեմը, որպեսզի Հայաստանի ղեկավարները մի քիչ շարժեն, սկսեն աշխատել։